Թափառական շիթհարը վերբարձրացրեց մտազբաղ աչքերը և տեսավ զարմանքով, որ այն վաղեմի ծանոթ ծովը, որի շարաչուն ափերով ինքն անցել էր մի քանի անգամ իր դարավոր թափառումների անկայուն ընթացքին, հիմա մի ծարավուտ և տատասկոտ անապատ է դարել։ Եվ նավերի փոխարեն դանդաղ քայլում է կարավանը խոլ ողանջումով։ Երկաթաղեն ոտներով մոտեցավ նա կարավանի պետին և խլաձայն հարցրեց. «Քանի ժամանակ է, որ այստեղ անապատ է գոյացել»։ «Խեղճ ծերուկ, խելքը թրծրել ես»,  բարձրաձայն ծիծաղեց առաջնորդը։ «Ճիշտ եմ ասում, անծանոթ բարեկամս, տարիներ առաջ, երբ անցա, այստեղ մի անեզր ծով կար, իսկ հիմա անջուր անապատ»։ Եվ նրա ահազդեցիկ ձայնը գալիս էր դարերի մռայլ խորքերից։ «Սակայն քո աչքերից չի երևում, որ դու խելագար ես, բայց ինչ անհասկանալի բաներ ես ասում, մեր պապերի պապերը անցել են այստեղով, ու նրանցից էլ շատ առաջ շատերն են անցել այստեղով, իսկ այս անապատն աշխարհի սկզբից կար ու կմնա»։ «Երազի մեջ ես, ծերուկ, երազի մեջ»։ Անցան դարեր, նորից դարեր։ Թափառական շիթհարի 100 անգամ երկիրը չափող ոտները մի անգամ վերստին ուղղվեցին դեպի անապատը։ Երբ մոտեցավ ծանոթ վայրի սահմաններին, տեսավ, որ երեկվա ամայի անապատում հիմա մի մարդաշատ քաղաք է եռում։ Մոտեցավ քաղաքի մեծ դրանը և միամտորեն հարցրեց դռնապանին. «Ինչ շուտ շինեցիք այս քաղաքը»։ Դռնապանը շատ տարօրինակ գտավ այս հարցը։ «Ինչպես թե շինեցիք»։ «Վաղուց գոյություն ունի այս քաղաքը. Մեր պապերի պապերը չգիտեն անգամ, թե ով և երբ ձգեց այս քաղաքի հիմքերը. Այս քաղաքն այնքան հին է, որքան աշխարհը»։ Եվ վերստին քայլեց անդուլ դարերի թափառականը։ Անցան դարեր, նորից դարեր, և եկավ վաղը։ Հիշեց շիթհարը վաղեմի քաղաքը և ուզեց այցելել դրան։ Երբ հասավ նրա սահմաններին, տեսավ, որ քաղաքի տեղը հիմա փռվում է մի դաշտավայր, ծաղկավետ և գարնանագեղ։ Գետակի ափին պարում էին ու երգում նորաբողբոջ աղջիկները, և հովիվը արածեցնում էր խաշների հոտը սրնգի դայլերների տակ։ «Ուր գնաց այստեղից քաղաքը»,  հարցրեց նա հովին։ «Ինչ քաղաք»,  ապշեց հովիվը։ «Տարիներ առաջ, իսկ և իսկ այս կողմերն էի, մի մարդաշատ քաղաք էր եռում այստեղ, նրա մասին է խոսքս»։ Հովիվը քար կտրած նայում էր շիթարին։ «Երբ առաջ եկավ այս դաշտը»,  հարցրեց շիթարը։ «Ինչ սարսափելի բաներ ես ասում, ես քեզ չեմ հասկանում. Մեր պապերի պապերը և էլի առաջ այստեղ իրենց հոտերն են արածեցրել. Այս դաշտը կար աշխարհի սկզբից և կմնա»։